Տևական ժամանակ է, ինչ համացանցը քննարկում է Անի Երանյանի և Մհեր Բաղդասարյանի սիրավեպի լուրերը։ Նրանք վերջերս էլ լուսանկարներ են ներկայացրել իրենց նոր ֆոտոշարքի տպավորությունը, որ նրանք այս ձևով կամ հաստատում են իրենց սիրավեկը կամ թեժացնում են խոսակցությունները, ուշադրությունն իրենց անձի հանդեպ մեծացնելով։ Այսօր Անին Instagram-ի ռեջիմ հարցու պատասխանի ժամանակ հարցից մեկի պատասխանել է մի լուսանկարում, որով ինքը հարցի զգեստով է։ Հարցը հետևյալն է. Կցանկանայիք հետ վերադառնալ Full House։ Նա տեղադրել է հարցի զգեստով լուսանկար և գրել, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, Full House-ը վաղուց ավարտվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։